Բարև ձեզ։ Ամեն անգամ, երբ ես ձեզ եմ ներկայացնում բույսերի որևէ մի հիվանդություն, նշում եմ դրանց վտանգավորության աստիճանը, պայքարի մեթոդները, թե ինչքան են դրանք վտանգավոր այս կամ այն տեսակի, այս կամ այն ընտանիքի բույսերի համար, վարակվածության դրանց աստիճանը, վարակվելու այս սահմանները եւ այլն։ Սակայն կան հիվանդություններ, որոնք համարում են խիստ դժվար բուժելի կամ նրանց մեջ կան նաև հատկապես անբուժելի հիվանդություններ։ Դրանցից են բակտերիալ քաղցկեղը կուլտուրական բույսերի, մոր մազգիների վիրուսային եւ միկոպլազմատիկ հիվանդությունները, ստրիկները, ստոլբուրները, դուք շատ լավ ճանաչում եք դրանց միգուցե անունները, չեն ասում որ հիվանդ, բայց դուք տեսել եք, ամենուր են տարածված։ Վերջին տարիներին տարածված է լոլիկի դարչնագույն կնճռոտությունը, որը 2014 թվականին է հայտնաբերվել Հորդանանի եւ Իսրայելի ջերմատներում, եւ պեպինո հիվանդությունը, որոնց այս վերջի երկուսը հանդիսանում են խիստ կարանտին հիվանդությունը, եւ դրանց պատճառով լարս անցակետում այդ ռուսական սահմանապահները արգելում են անալիզներից հետո կամ վիզուալ ստուգումներից հետո արգելում են մուտքը։ Կան նաեւ մի հիվանդություն, սնկային հիվանդություն, որը տարածված է ամեն ուրեք, համարյա բոլոր մշակաբույսերին է վնասում, շատ բազմաթիվ ընտանիքներից ես կթվարկեմ, եւ որոնց դուք բոլորդ գիտեք, եւ դա տարածված է Հայաստանի մշակաբույսերի տարածման բոլոր գոտիներում, գյուղատեսական բոլոր գոտիներում։ Այդ հիվանդության անունն է Fusarium։ Այսի փորում էս, որտեղ որ դեղնացած է։ Օջախային, հա։ Հա, օջախային, հետո տարածվեց։ Տեսեք, շարքերը կա նորմալ է, ասենք կանաչ ա եղել այն ժամանակ։ Քարած։ Ֆուզարիոզի հարուցիչները գտնվում են հողում եւ բուսական մեռած մնացորդներում, եւ բույսերը տնկելիս կամ ցանելիս նրանց արմատների մեջ անցնելով բարձանում են վերև, արգելափակում են, վարակում են, ախտահարում են ջրատար անոթները, որոնց միջոցով բույսը բարձրացնում է դեպի ուղարկում է վերև, դեպի տերևներ, ջուր եւ սննդատարեր, եւ ախտահարելով բույսերի աճը դանդաղում է, բույսերը շատ դեպքում չեն կարողանում բերք տալ, կամ եթե տալիս են, շատ անվորակ բերք են տալիս պահպանելու համար սերունդը վերջի վերջո, եւ բույսերը ի վերջո մեռնում են։ Fusarium կամ Fusarios հիվանդության հարուցիչը հանդիսանում Fusarium oxysporum-ը, որը պատկանում է ամենակերս ընկերի թվին, եւ դրա տարատեսակները խիստ վնասում են բազմաթիվ ընտանիքների բույսերին։ Հացազգիներից վնասում է ցորենին, գարուն, վարսակին, նեգիտասորենին ու այլ հացազգիներին, ընդեղեններից կամ թիթեռնածաղկավորների ընտանիքից, արգույտին, ոլորին, սոյային, լոբուն, դդմազգիներից խիստ վնասվում են վարունգը, դդմիկը, դդումը, սեխը, ձմերուկը եւ այլ դդմազգի կուլտուրաներ, մորմազգիներից խիստ տուժում են լոլիկը, սմբուկը, պղպեղը, կարտոֆիլը եւ այլ մորմազգի կուլտուրաներ։ Վնասվում են նաև սոխազգիները, սոխը, սխտորը։ Դրանց ուրեմն Fusarium-ի վնասը տարածվում է նաև դեկորատիվ եւ ծաղկավոր բույսերի վրա։ Հայաստանում ովքեր ծաղիկ են մշակում, կհաստատեն, որ մեխակը, շուշանազգիների շատ բազմաթիվ այլ ծաղկե բույսեր, դրանք խիստ տուժում են այս վտանգավոր հիվանդությունից։ Վնասվում են դեկորատիվ աստղածաղկազգիների ընտանիքին պատկանող դեկորատիվ եւ ծաղկաբույսերը, մեխակազգիներից, սոճազգիներից եւ այլ ընտանիքներին պատկանող մեխակը, ռոդոդենդրոնը, սոճին, եղևնին եւ այլն։ Իսկ որոնք են հիվանդության նշանները վարակված բույսերի մոտ։ Fusarium-ը վարակի առկայության դեպքում մշակող հողամասի վրա գտնվող բույսերի մեջ տարբեր տեղերում նկատում են չորացումներ, քառանումներ, ջրատար անոթները փակվելու հետևանքով։ Ինչպես արդեն ասացի, վերևում ջրատար անոթները, որոնք փոխանցում են ջուր եւ սննդանյութեր դեպի տերևներ, որ կատարեն ֆոտոսինթեզ, դրանք արդեն վարակվում են, գորշանում են։ Դուք հիմա մի փոքր ներքևում դուք կտեսնեք դա։ Ահա ամենահեշտը դրանք մազարմատներն են վարակվում, որտեղից էլ ես մտնում են այս սնկերը արմատների մեջ ու վարակում ամբողջ բույսը։
Զարյուզի տիպիկ նշանը։ Ուրա, ստե արմատ չկա, ասես։ Էսի պետք է ասես երկար սիրուն սպիտակ արմատներ ունեն։ Ջրատար անոթերը, մի հատ բանարա, ցույց տու, ինչպես են։ Սի դոնակա պետք է որ ոչ քաշի թողնի հիմա Երևանը։ Ջրատար անոթները, էս սևացածը կարիշնի է։ Այդ ինքդ քուլա, թարմից պետք է։ Ֆուզարիումի վարակի դեպքում բույսերը վարակվելով տեղ-տեղ նկատում են թարանումներ, չորանումներ, չորացումներ, բայց բույսերը լրիվ չմեռնելու հետևանքով չեն կարողանում ջուր սննդանյութեր վերցնել, ահա դրանք վերցնում են, երբ որ արդեն պտուղ կա վրան, պտուղի ամենաջրալի օրգանից, պտղից, եւ պտուղի ներքևի հատակի մասում դիտվում են այսպես սպիտակ չորացումներ, եւ դրանք շատ նման են, երբ բույսերը ուշ եք ջրում, ասենք ուշացրել եք, շատ մոռացել եք կամ ինչո պատճառով ուշացրել եք պոմիդորի բույսերի ջրելը, ահա պտուղներից վերցնելով ջրը նույն վիճակն է դիտվում։ Մեկ դա շատ նման է նաև կալցիումի պակասի նշաններին, բայց կալցիումի պակասը մի փոքր այլ է տարբերվում, որի մասին ես իմ տեսահոլովակներից մեկի մեջ արդեն պատմել եմ։ Սկզբի թարամում էր, այ։ Հա, հետ սկզբի դեղրաղի երկու առուները դեմ դիմացով թորումում էր։ Կողքի։ Հետո բանը։ Մեջերը, ասես, թալա, թալա սկսեց թորում էր։ Ու չեր աճում, աճը չեր երևում։ Թորում էր։ Հետո ամեն ջրից, հետո տարածվում էր, հետո բռնեց, բռնկեց ամբողջ երմոստերը։ Բայց ի՞նչ է կարել։ Դե բանա տվել, շիբա տվել, մի անգամ շիբա ջուր։ Հետո ասես տա բան պլաստիլինին մն կարիշտվի բան էր, կարիքը տվեց էլի արմատների համար, բերեցինք, այդ ենք բացել տվել, չգիտեմ ինչ է։ Դիտասպորեն։ Հա, այդ ենք տվել, դրանից հետո բանը։ Այս մասը ավելացրել ենք, այդ ավելացած տեղը մի քիչ քիչ է։ Սպաս էլ ինչ։ Ուշ է կարելի։ Երկաթա տվել, հետո վիտամիններ է տվել, մի չեղա։ Մի տարի էլի մոտ։ Չկա փրկենք։ Դրել եմ աճելա, հասել այս կան։ Բույսը լիարժեք։ Հետո ինքը սկսեց ես թորոմել, այդ իր ծաղիկները սաղ չորացավ։ Առավոտ նայում էր սարդեր, իրիկունը սարդեր, ցերիկը մտնում էր, ոնց որ քոլերը քաշած էր։ Հետո անցավ մի առ ժամանակ, ինչ ասես, չի կարելի։